Բարգավաճ Հայաստանի առաջնորդը ազգային անվտանգության ծառայության բանտախցից առաջին անգամ արձագանքել է իր շուրջը տեղի ունեցող գործընթացներին։ Գագիկ Ծառուկյանը իրեն վերագրվող մեղադրանքը որակել է սարքովի գործ, իսկ տեղի ունեցածը ԲՀԿ-ի մանդատների գողության շարունակություն։ Իշխանություններին կամայականության մեջ մեղադրող եւ հանրային համերաշխության կոչ անող Ծառուկյանը իր տեքստում չի տվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունը։ Իմ հանդեպ իրականացվող ակնհայտ կեղծ սարքովի գործը այս ամենի շարունակությունն է։ Մի դատարկ փուչիկ գործ, իմ խիղճը հանգիստ է։ Ցավոք Հայաստանը կանգնած է անխուսափելի մարտահրավերների առաջ։ Մեզ սպասում են բարդ ու ռիսկերով լեցուն ժամանակներ։ Դրանց դիմակայելու համար մեզ առաջին հերթին անհրաժեշտ է խոհեմություն։ Մեզ նաև շատ անհրաժեշտ է, ինչպես ասել եմ ընտրություններից առաջ եւ ասում եմ հիմա, ներքին հանրային համերաշխություն։ Սա ասում եմ ես, ում հանդեպ կատարվեց ամենամեծ անարդարությունը։ Թե ում է ուղղված համերաշխության կոչը եւ ում է Ծառուկյանը մեղադրում իր նկատմամբ տեղի ունեցած անարդարության համար, տարածված հայտարարության մեջ այդպես էլ չի հստակեցնում։ ԲՀԿ առաջնորդն արդեն երրորդ օրն է կալանքի տակ է, նրան մեղադրանք է առաջադրվել խարդախության եւ փողերի լվացման հոդվածներով։ Գլուխներդ պատին կտակ, չոքցրած բոլորիդ բերելու եք պատասխանատվության։ Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել է, ես քեզ ասում եմ։ Գագիկ Ծառուկյանի կալանավորմանն ու նրա ընկերություններում տեղի ունեցողին այսօր հրապարակային առաջին անգամ անդրադարձավ նաև վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նախընտրական փուլից թիրախավորել էր Ծառուկյանին, սպառնացել նրան ոչ միայն բանտ ուղարկել, այլև ունեզրկել։ Վարչապետին այսօր հարցրինք՝ գոհ է իրավապահների գործողություններից, համարում է իր խոստումն իրագործված։ Փաշինյանը հասկացրեց, որ գործընթացները դեռ ավարտված չեն։ Նախընտրական իմ խոստումները կհամարեմ իրականացված, եթե ինչպես եւ խոստացել եմ, ամբողջ թալանված է բոլորի հատիկ միջև վերջ հետ բերվի եւ տակը մնա այն, ինչին որ ձեզ հայտնի շրջանակները արժանի են։ Այդ ժամանակ կհամարեմ, որ իմ նախընտրական խոստումը կատարված է։ Այն ժամանակ, երբ որ մարտի 1-ի գործով պատասխանատուները ենթարկվեն պատասխանատվության, այդ դեպքում, որ խարդախությամբ եւ գցելով հարստություն կուտակածները ենթարկվեն պատասխանատվության, ոչ չեմ համարում, որ իմ նախընտրական խոստումները կատարվել են։ Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկի առանձնատուն ներխուժած ազգային անվտանգության ծառայության զինված եւ դիմակավորված ներկայացուցիչները նրան գետնին էին տապալել, նկարահանել այդ կադրերն ու հրապարակել։ Այսօր արդեն մի շարք հասարակական կազմակերպություններ դատապարտել են տեղի ունեցածն ու ընդգծել։ Ծառուկյանի նկատմամբ անհամաչափ ուժ է գործադրվել։ Այն դեպքում, երբ նա որևէ դիմադրություն չի ցուցաբերել։ Ավելի քան մեկ տասնյակ կազմակերպությունների գնահատմամբ Բարգավաճ Հայաստանի առաջնորդին գետնին տապալելն ուղիղ կապ ունի նախընտրական փուլում վարչապետի հայտարարությունների հետ։ Ինքը Փաշինյանը այսօր պնդեց, թե աղմուկ բարձրացրած այդ կադրերը չի տեսել։ Միևնույն ժամանակ տարակուսեց, ինչու ասֆալտին փռելու իր նախկին հրահանգներն ավելի վաղ չեն կատարվել։ Ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք ինձ հետաքրքիր չեն։ Իսկ ինչ վերաբերվում է ասֆալտին փռելու եւ ոչ միայն փռելու հրահանգներին, այդ հրահանգները տրվել են շատ վաղուց եւ հարցը թե ինչու այդ հրահանգները մինչեւ հիմա չեն կատարվել։ Այսինքն հարցը տեղ է, ինչու այդ հրահանգները նախկինում չեն կատարվել։ Ինչ որ ասել եմ, ինչ որ ասել եմ, պետք է դառնա իրականություն, որովհետեւ այդ թվում են պատճառով, որ Հայաստանի ժողովուրդը քվեարկել է դրա օգտին։ Նիկոլ Փաշինյանը դարձյալ շեշտեց, ժողովուրդն է իրեն գործելու մանդատ տվել։ Սա մի մեկնաբանություն է, որ վարչապետից հաճախ ենք լսում, երբ ընդդիմախոսներին բանտարկելու, նրանց ունեցվածքը խլելու հայտարարություններ է անում։ Այդպես էր բացատրել անգամ անկախ մարմին համարվող Բարձրագույն դատական խորհրդի նախագահին ուղարկված SMS-ը, որով նրան հորդորել էր լքել պաշտոնը։ Իրավապաշտպան Աննա Մելիքյանը հարցնում է, ով եւ ինչպես է չափել հանրային պահանջը, որին պարբերաբար հղում է անում վարչապետը։ Ժողովրդավարությունը ժողովրդի Facebook-ում պահանջը չէ։ Եթե մենք իրապես ժողովրդավար հասարակություն ենք ուզում ստեղծել, մենք պետք է ունենանք ուժեղ ինստիտուտներ, որոնք պետք է գործեն օրենքով սահմանված լիազորությունների շրջանակներում եւ պետք է ունենանք արդյունավետ զսպիչների եւ հավասարակշռների մեխանիզմ։ Մենք արդեն չունենք դա օրենսդրությամբ, իրականում բավականին խնդրահարույց է դա, իսկ երբ որ մենք դա տեսնում ենք արդեն ընտրովի եւ հատկապես գործադիր իշխանության կողմից
կիրառման դեպքում, որը որևէ կերպ չի հավասարակշռվում եւ որևէ իրականում զսպիչ չկա, հա, ասենք այդ գործողությունների, մենք իրականում ունենում ենք միանձնյա կամ համանման ինչ-որ կառավարում, ոչ թե ժողովրդավարություն։ Իրավապահ համակարգից վարչապետը կարծես թե գոհ է, Նիկոլ Փաշինյանն ասաց, նրանց հարցեր չունի։ Դժգոհ է դատական համակարգից, պնդեց, թե դատավորների շարքերում նախկիններին պաշտպանողներ կան։